Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Բեդագանության բահբանման համար հայերու համախմբումը բարդացիր։ Արմենակ Ափրահամնակ։ Փերցորեն, <a>ղավնոյան եւ Սուսեն Դարհանվազե գոթողային արվեստի 47 հուշարձան։ Արցախի հանրապետության փողնախարար։ Հայաստանի դարածկով միջանցքները գանխելու հնարավորությունը։ Ինչու այն դիտի չօգտակorձվի։ Աջուրտի ծրված են հիլիկյո թակավոր Լևոն 2-րդի մեդաղատրամները։ Դերսիմի գույեր անասրփավայի դեղահադուկ փուսականությունը վտանքի դակեր։ Այս փլուր ամրոցին մոտ Հայգը հաղտաձեփելին։ Գրբամարդի աշխարի Ախոյանը Ջավախքի եղթիլա քյուգենը։ Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստակայանի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբราհամյան ներկայացուց, որի ի բաշտոնը նախաձեռնած էր բռնազավտված տարածքներեն դեղահանված հայերու հայցաթիմումի ներկայացումը եվրոպական դատարան, որ համապատասխան ընթացքը ստացած է ինչև հայցաթիմումը ներգայացնելը շուշեցի փախստականները սույն խնդրանքով թիմաձեին Բարոն Աբրահամյանին որբեսի համապատասխան փաթետ գազմվի եւ ուղարկվի եվրոպական դատարան Բարոն Ապրահամյան արդարացավ նաև Պերսորը եւ Հարագից համայնքները Ադրբեջանի բռնագցելուն, նշելով, որ Պերսորը ուղագի գապ ունի Արևմտյան Հայաստանի հետ, քանի որ այն եւս ազատագրված տարածքեր եւ անոր ազատագրման մեծ մասամբ մասնակցած են նաև Արևմտյան Հայաստանի ցավակները։ Ան նշեց նաև, որ ամբողջ հայությունը պետք է աշխատի բահբանել pédagogությունը Քանի որ غان Փավարար ճափով անգախություն եւ ինքնիշխանություն այն բահբանելու համար։ Արցախի Հանրապետության գրթության, կիդության, մշակույթի եւ ռազմագրթության փոխնախարար Լերնիկ Հովաննիսյան ադրբեջանցիներու վերահսկողության հանցնվող Պերծորեն, Աղավնոյան եւ Սուսեն Դարհանվաց կողթողային արվեստի հուշարձաններուն վերապերյալ ըսաձե հետեւյալը։ Մենք նոր դուրս եկանք Պերծորեն։ Վերջին հուշակարը հանեցինք։ Եվ փոլոր հուշարձաններն այժմ գետրոնացած են վայրի մը մեջ, այնուհետև արդեն համապատասխան ապար՝ բիդի կննարգենք անոնց արծը։ Գլխավորապար հանած են կոթողային արվեստի հուշարձանները, խաչքարեր եւ հուշագոթողներ, որոնց տիվը 47 ն է։ Ստեփանագերդի Աստվածամոր Սուրբ Հովանի Մայր Դաջարի դարածքին բուրակ կա, Արցախի թեմին հետ կկննարգենք համապատասխան բուրակ ըստեղ ձելու հարցը։ Ստեփանագերդի Սուրբ Հակոբ Եկեղեցվո հետ կապվածալ առաջարկներ եւ հետաքրքրություններ կան, բուրակներ ըստեղ ձվին եւ այդ հուշարձանները պիտի աջակայվին։ Արևմտյան Հայաստանը ցավով գարցանacre, որ թուրք-ադրբեջանական վանդալիզմի պատճառով այսօր գտեղափողվին հայկական քնիկ տարածքների հուշարձանները, բergելով զանոնք մշակութային ցեղասպանութենe։ Հայաստանի Հանրապետության դարձկով միջանցքներու Գամ Լավրովի կողմէ նշված Հայաստանի Հանրապետության Ժանաբարներուն բարձեցված ղարք սահմանելու հայ թրկական սահմանը երրորդ երկիրներու քաղաքացիներուն համար փանալու որոշումներն անկասկած գապված են բաջամիջոցները շրջանցելու համար Թուրքիո հետ համակային ուղի գապ հաստատելու Ռուսիա մդածություններուն հետ։ Հայաստանի դարածկը գվերածվի քորշ կոդի՝ ռուսական հադուկ ցարայություններով վերահսկողությամբ։ Ռուսիա այս մտածությունները, որոնք կհաստատվին Մոսկվա-Անคารա փanakցություներուն վերաբերյալ, Թուրք-Պաշտոնիաներու հայդարարություններով միաժամանակ հնարավորություն են հայկական գողմին համար գանխելու նման զարգացումները։ Այսինքն, այս խնդիրը կդեղավորվի միջազգային զարգացումներու դրամափանության մեջ, պետք է աշխատել ճիշտ այդ ուղությամբ։ Արևմտյան Հայաստանը չընդունիր որևէ միջանցկային դրամապանություն, ինչպես նաև ցաղմանային նմանադիպ անցագեդերու ստեղծում, քանի որ բռնազավթիչ Թուրքիա ոչ միայն օրս բռնազավթված կպահե հայկական դարաշքերը, եւ կզրկե հայերը իրենց բնիկ տարածքներուն մեջ ապրելու իրավունքեն։ Գցանք հիշեցնել, որ 20-րդ դարուཐարաշքիպը իրականացเวծավ հայերու մեծ կոդորած ցեղասպանություն, որ Թուրքիա չընդունիր։ Արցանց աջուրտի համված է Գիլիկյո հայոց թակավորության Լևոն II արքային օրոք հատված հազվագյուտ ոսկիա մեդաղատրամներෙන් մեկը։ Մեկ նարգային քինը 50000 դոլար է։ Մեդաղատրամը գտնկեր է Կահին բազմած Լևոն Արքան, 1 ցերկա խաչ, մյուսին ծաղիկ։ Մեդաղատրամին՝ մյուս կողմը, պատկերված են արույցն ու Գաթողի գոսական խաչը։ Մեդաղատրամը ներառված է Լորենս Ադամսի Արարատյան Հավակაძեոյին մեջ։ Նշենք, որ Լևոն II-րդի օրոք Գիլիկիո հայկական թակավորության սահմանները գտարածվային Սելևգիայեն ոչ թե Անդիոկ, միջերկրական ծովեն ոչ թե Դավրոսի եւ Անտիդավրոսի լեռները։ Երբին սահմանները հսկելու եւ պաշտպանելու համար Լևոն Վերաշինեց հին ֆերթերը հիմնեց նոր ամրություններ, գարուցեց բազմաթիվ հսկիչ դիտանոցներ, ստեղծեց մշտական հզոր բանակ, հաստատեց ռազմական ուսուցման որոշ կարգ եւ կանոն։ Անոր հրամանով նորոգվեցան 5 վանքերը, հիմնվեցան նորերը եւ անոնց կից փածվեցան վարժարաններ։ Լևոն II իր արխունիք հราวիրեց շատ քիտնականներ եւ արվեստագետներ, արդոնյալ պայմաններ ստեղծեց անոնց կորձունեության համար։ Արևմտյան Հայաստանը գտնե, որ անոնք վաջարքի դուրս բերելու փոխարեն պետք է թրվին հանրային ցուսածրության թանկարաններու մեջ, որբեսի լայն հասարակության հասանելի ըլան եւ բاطմական այս իրը դառնա հանրության սեփականությունը։ Դերսիմի փոլումուր Խավարի Ալևիներու սրբադեղիներեն մեկը, Բույեր Անալճագը իր բնական քերեցկությամբը հիացնե այցելուները։ Բույեր Անայի շրջակայքի հարուստ եւ բազմազան բուսականությունը գտնասվի անասնաբահության բաժարով եւ ճտանության ցարիկ ունի։ Ըստ ավանդության 3200 մետր բարձության վրա գտնվող լերան վրա գտնվող խարնարանային լիճը, որ իր անունը ստացած է Սուրբ համարվող Բույեր Անայի բադվին, կարևոր աստեցություն ունի առողջության վրա։ Բուয়ের անալիջին գողքը կարանցավ մը գա, որ նաեւ աշտամունքի գետրոն է։ Կարանցավ մտնող այցելուները գվարեն իրենց մոմերն ու ջրակները, բարեմաղթանքներ կհղեն եւ գաղոթեն։ Ինչպես կնշեն շադեր, կարանցավի քարերուն առանկեն գաթող ճուրը օգտակար է астմայի բուժման համար։ Դերսիմի չարտերու ժամանակ շատ մարտիկ բրգվելու համար բադը սպարված են այս քարային մեջ եւ ողջ մնացած։ Բույեր անալիճը ամեն տարի գ է հեղեղվի հազարավոր այցելուներով, իսկ այսօր փոցականությունը լրջորեն նոր վնասված է անասունները այստեղ արածեցնելու պատճառով։ Արևմտյան Հայաստանը գշարունագե հորթորել դերսիմ ապրող մեր քաղաքացիներուն բահբանել այդ տարածքները, քանի որ այժմ թրքական ղեկավարությունը ամեն չանք ի կորց կդնե զանոնք վնասելու համար։ Հայ գաֆերթը, որ թերկերը նաև գկոճվի Չավուշթեպե, իսկ քրդերեն ասպեսին, գկտնվի Արևմտյան Հայաստանի Վան նահանգի Գյուրբնա շրջանի Չավուշթեպե քյուղին մեջ։ Ամրոցը գազմված է երկու մասե՝ վերին եւ ներքին ֆերթերեն։ Վերին ֆերթը գկտնվի արևելքը, ձովու մագերեւույթեն 1862 մետր բարձության վրա։ Ներքին փերթը գտնվի արևմուտքը, ծովу մակերևույթեն 1849 մետր բարձրության վրա։ Ամրոցին երկու հատվածները իրար հետ կապված եղած են մեջտեղը գտնվող <th> բասով։ Ըստորին հատվածը գտնվի Վանի Թակավորության Թիցարանի ներգայացուցիչ բժշկության Աստվաց Իրմուշինի դաջարի ավերակները։ Համաձայն Ասորի պատմիչ Մար Աբբաս Կադինայի դեղեկության 18-րդ դարու հայaskի աշխարակրակեց Մխիթարյան միապանության անդամ Ղուգաս Ինջիջյան ենթադրած է որ հայգապերտը ճիշտ այն վայրն է որբելին թեմ հաղտագան Ջագադամարդեն յետք հայգը հիմնեց Հայք դաստագերդը որուն անոնով շրջ چکا դարածկը գոչվեցավ հայոց ծոր Երիդասարտ Ախոյան, ծնունդով Չավախկի եղթիլակյուգեն, Արդիոմ Կամալյանը սկսած է գրբამართով սպաղիլ 8 տարեգանեն, ան այժմ 19 տարեգան է եւ հաստացած է բազմաթիվ հաղթանակներ դոնել, ինչպես Վրաստանի մեջ, այնպեսալ երգրի սահմաններեն դուրս։ Արդիոմ Դասիյոտ տարեգանին նվաճած է Եվրոպայի, այնուհետև աշխարի Ախոյանի դիտղոսը, իսկ այս տարի նվաճած է Մերձբալթյան երկիրներու Ախոյանի դիտղոսը։ Երբեք չէի պատկերացնել, որ պիտի դառնամ աշխարի ախոյան։ Այս աննկարակրելի ըսկացումը անբացադրելի ապրումներ։ Սա ձե Արտյոմ։ Արտյոմ Մարմնագերտցյան իր հաջողություններով հայրիգին գպարտի։ Փոքր ժամանակ, երբ նոր գահախեի մարզումներով դժվար էր չեի ուզեր երթալ, մեկ տարի են ավելի ըստիբողա farkացած եմ։ Հետո դարիներու ընթացքին հասկացա, որ մարզանքը մեծ կարևորություն ունի։ Հիմա ես ինչի որ հասածեմ բարդական եմ ծնողներուս ըսած է արդիոն Արդիոմ իր առաջին հաղթանակը դոնաձե 8 տարեկանին այսօր անոր նպատակն է մեծահասակներու շրջանին մեջ դառնալ աշխարի ախոյան արևմտյան հայաստանը գշնորհավոր է արդիոմ կամալյանը քրանցած հաջողություններուն համար այժմ միասին ունգենտրենք կանոնահար ծովինար հովհաննիսյանի երկ և բարը Այս սկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում, մնացեք բարիա։